Տեղի ունեցա Վերդիկտի հրապարակում, որքան էլ կանխատեսել էր, միշտ հույսը կա դատավորին, պետք է միշտ շանս տա, ես հավանում եմ, ոչ միայն եմ ոչ այնքան Տարիկ Մալյանի Վերդիկտը, այլ դատավորի Վերդիկտը. Այսուհետ կարող ենք ասել, որ այս գործով ողջ պատասխանատվությունը դրվում է դատավոր Զոգյանին. Նա դրա ընդգծում է, պետք է դա ընդունել որպես պաստել։ Մինչ այս մենք կարող ենք խոսել դատախազության, քնչական մարմինների, հիմա դատարանը իր կնիքով, իր կլոր կնիքով, իր ազգանունով սա հաստատեց։ Եվ մենք սա չենք մոռանալ, անձամբ ես սա չեմ մոռանալ, սա մենք։ Երկրորդը հետաքրքիր դատախազության միջնակցությունը պատժի է կապված, տեսեք, 1-ից 4 տարի է նախատեսված։ Չնայած իմ գործընկերը շատ հստակ ասեց, որ մեզ այդ հատվածը հարաբես չի հետաքրքրում, դա մեր նաև ստաորդի դիրքորոշումն է, որը բազմիցս արտահայտել է, մեզ հետաքրքրում է, մենք միակ դիրքորոշումն այն է, որ այստեղ մենք չենք կարող ունենալ այլ դատական ակտ, բացի արդարացման դատավճիռը, քանի որ մեղադրական դեպքը կա, մենք այլ դիրքորոշում հայտնելու չունենք։ Բայց տեսեք, ինչ է ասում մեղադրողը, ասում է նախատեսված է 1-ից 4 տարի ժամկետով սանկցիա, և արկա է մեղմասնող հանգամանք, արկա չէ ծառաստող հանգամանք, անձը չունի դատվածություն, եթե մենք մաթեմատիկական կանոններով ենք նայում, և այդպես էլ առաջնորդվում են, իսում են, 1-ից մինչև 4-ը, ստացվում է 2.5, մեղմասնող հանգամանք է լինում, նվազեցնում է։ Հիմա թե ես չհասկացա, այդ ի՞նչ մաթեմատիկա էր դատախազությունում, որ դատախազի իսկ կողմից հայտարարված պարագայում, ոչ թե 2.5 տարուց ավելի քիչ պատիժ այսպես առաջարկեց, այլ ավելի շատ։ Այն որ իրավաբանությունը ես գործում չկար, գիտեք, բայց որ մաթեմատիկա եթե խնդիրներ կան, մինչև 4-ի հաշվարկի հետ կապված, ես ոչ չգիտեի։ Հիմա մանը չի տեսել։ Ծանր հանցագործան համար 2.5 կամ 3 քիչ չի, բայց դե իմ գործընկերը իր դիրքորոշումը հայտնեց, ասաց 4 տարին երևի թե կարող է նույնիսկ քիչ լինել, ափսոս որ կարող ենք մենք իհարկե սարկազմով այս հարցին անդրադառնալ, բայց ես այս հանգամանքը ուզում եմ արձանագրել, որ մենք պատկերացնենք, որ երբ որ խոսքը վերաբերում է ինչ-որ քաղաքական ուժին, այլ ոչ թե Հայաստանի Հանրապետության շահերը պաշտպանելու, անգամ մաթեմատիկական մինչև 4-ի հաշվարկի հետ կապված հարցերն են դառնում մի փոքր այլ, այսինքն ես ներկայացրեցի այս ոնց է ստացվում, որ ծառաստող հանգամանքը չկա, մեղմասնող հանգամանք կա, 1-ից 4-ով կեսից ավելի շատ են ուզում, որոնք միապես ավելի շատ են ուզում, խոսքով շատ խնդալու վիճակ է։ Երեք Նարեկ Մանյանը մենակ դա չէ, բազմաթիվ բռնության կոչեր հիշեցվեց։ Այս կոչերի հետևից ով պետք է գնա։ Այդ կոչերի հետևից կարող են գնալ Հայաստանի Հանրապետության, կարող էին գնալ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները, եթե նրանք լինեին Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները, այլ ոչ թե քաղաքացիական պայմանագրի կից գործող ռեպրեսիվ կառույցներ։ Դիմելու եք վերակնիչ դատարան։ Հնարավոր դիմելու ենք վերակնիչ դատարան, օգտագործելու ենք բոլոր հնարավոր գործիքները, հնարավոր դիմելու ենք։ Շնորհակալություն։